2010 tabaka Mayıs'ı tas İrek. Գինո Երևանի փողոցն է, Բարքու փողոցը այդքան այս էլ թազային սարկ է Սուրեն Մատնիշյանի փողոցն է աստորը տանիրկը ռուսական 14-րդ դպրոց
ռեստորան Վանատուր, առաջվա Արևիկ կաֆեի տեղը, այն կողմնե կինո Երևանն էր, մի արդեն նորից թազա շենք են սարքել։ Այս էլ 41 փողոցն է, Ֆրունզե։ Կերտա դեպի Թուրքի մայլը այս ուղությունը, այս էլ կերտա դեպի ինտերնացիոնալ։ Առաջ այս մայլը մանկական պոլիկլինիկա էր, եթե կհիշեք։ Այս էլ Կինո Երևանի տեղը, շենքը։ Մանկական ադամնաբուժական պոլիկլինիկան էս ստեղ էր էլ մոտարապես, էս քանդված շինությունների տեղն էր, թե ստեղ էր ստանում տեղներ։ Շենքը Կինո Երևանի տեղն է սարկած, այս էլ Կինո Երևանի փոլը, առաջ կամար էր կլոր, այմ էլ քառակուսի են սարկած։